ակնոցներ ես սարքամ այն երեխերքի համար, որ նայելու ժամանակ իրենց մեկ աչքը չի ուղիղ նայում, մեկը մուքա, մեկը լույսա, եւ ծրագրված ինքը իրան աչքերը բան այդ լենզը վարում է եւ հաշկացնում է պատճառը որ աչքը մարզան քանի աչքի շլությունը շտկող ակնոցի նախատիպն է այն աչքը մարզելու բուժելու գործիք է որը մշակվել է բժշկական ու ծրագրավորման գիտելիքների համադրմամբ իր մեջ սենսորներն են քննում են որ աչքի տեղը որտեղ է եւ այս processor-ը ինքը որոշում է որ աչքը դուս է գնացել, որ աչքը ուղիղ է նայում եւ այն աչքը որ ուղիղ է նայում իր այս ապակին մուկացնում է որ պարտավոր է լինի աչքը որ դուս է գնացել ճիշտ direction-ում նայի իրան Սենսորների միջոցով հավաքվում է լույսերի անդրադարձի մասին տեղեկությունը, որով եւ սարքը արձանագրում է շեղումները, ապա կարգավորում։ Դե աչքերը նույն ուղղությամբ չեն նայում եւ ձախ եւ աչ քնիշների սենսորների համարները նույնը չեն, այսինքն մեկ աչք ավելի է տեղափոխվել տեղից եւ այս processor-ը computer-ն իմանում որ եկի ձախաչի նոմերները չի համեմատում աչքովին, ուրեմն աչքը կողպեն, որ ձախաչքը հետ վերադառնա։ Այս ակնոցների պատրաստման ու կատարելագործմանը հիմա պիտի մասնակցեն նաև Թումո լաբերի ուսանողները։ Պրոյեկտը տևելու է 5 ամիս, վերջնական նպատակն է 10 պատրաստի ակնոց ստեղծել, որոնք որ կհամապատասխանեն բոլոր այն ստանդարտներին, որոնք որ համ Ամերիկայի բժշկական ասոցիացիայի կողմից է, համ Հայաստանի բժշկական ասոցիացիայի կողմից ընդունելի են։ Հեղինակների նպատակներից է նաև հետագայում այս ակնոցների գործառույթի մեջ արհեստական բանականության ինտեգրումը։ Հնարավոր կլինի նաև տվյալներ հավաքել ու փոխանցել, բուժումն առավել արդյունավետ դարձնելու համար։ Նախագծի ավարտից ակնոցների թեստավորումից հետո հեղինակները պատրաստվում են լայնածավալ արտադրություն սկսել։ Էմիլիա Հոսյան, Հովանես Քյուրքչյան, Լուրեր։